Ապրիլի 14-ին տեղի ունენა Արցախի նախագահի ընտրության երկրորդ փուլը։ Քվեատերտիկո Մասիս Մայլանը կլինի առաջին իսկ Արայք հարությունյանը երկրորդ համարը։ Մայլանը կոչ արել արցախցիներին նոր կորոնավիրուսի համավարակի վտանգի պայմաններում չմասնակցել երկրորդ փուլի քվեարկությանը, բայց ինքնաբաշարք չի ներկայացրել։ Հզնաժոգովը համավարժամկետնում ինքնաբաշարքի դիմում չի ստացել, ինչի հիման վրա կենտրոնական ընտրական հանձնաժողովի քիչ առաջ կայացած նիստում ողնվել է Աքվярության 2-րդ փուլի, Քվյաթարտի 9-րդ նմուշ, Արավելագույն Զայներ ստացած Հանրապետության ախագահի երկու տեխնացուների տվյալների ներառումը։ Արցախի կենտրոնական ինտերական հանզնաժողովն այսօր ամփոփել է մարտի 31-ին կայացած ընտրությունների արդյունքները։ Վերահաշվարկի դիմում կը հնչի ստացել, իսկ տարածքային հանզնաժողովներում նման դիմումները 12-ուսն են։ Ենթադրյալ 9 իրավախախտման վերաբերյալ հարուցվել են քրեական դորցեր։ Կենտրոնական ընդտրական հանձնաժողովը, որոնքով համամատժամկետներում չստացել ոչ մի վերահաշվարկի, եւ ոչ մի տեղամասում ընտրությունների արդյունքներն ամբողջ վերջանաչելու դիմում, ընդտրական հանձնաժողովում ստացել ենք ընդամենը 3 բողոք դիմումներ, որոնք վերահսեագրվել են տարածքային ընդտրական հանձնաժողովներ, եւ որոնք իրենց բողոքանդակության ընտրությունների ընթանուր ելքի վրա չեն կարողացել։ Արցախի խորհրդարանում ներկայացված կլինի 4 կուսակցություն եւ 1 կուսակցությունների դաշինք։ Նարեկ Սահակյան ներոժան Հայrapեթյան լուրեր Արցախ